Շարունակում ենք բնագիտական փորձերը։ Այս փորձի համար մեզ հարկավոր է ականջի չոփիկ, թղթից սարքած նավակ, ես նախապես սարքել եմ իմ եղբոր հետ, ամանի հեղուկ եւ տարա կամ ինչ-որ թաս, որի մեջ պետք է լինի ջուր։ Հիմա վերցնում ենք ականջի չոփը, մի քիչ ամանի հեղուկ ենք վերցնում եւ ծերն ենք քսում։ Լավ, առատ քսի։ Իսկ հիմա նավակը պետք է դնենք ջրի կենտրոնում։ Եվ նավակը սկսեց շարժվել։ Պտտվել նույնիսկ, հա։ Շրջանաձև լողալ։ Իսկ ամանի հեղուկը ինչով էր նպաստում դրան։ Մենք փորձեցինք առանց ամանի հեղուկի եւ նավակը չէր շարժվում։ Փաստորեն, ամանի հեղուկը օգնեց նավակին լողալ շրջանաձև։ Ցտեսություն։